Գիտական միտք, տեխնոլոգիական միջամտություն ու երկուսը կյանքի կոչող ֆինանսներ Երևանյան միջազգային աշխատաժողովի հյուրեր երիտասարդ գիտնականներ են աշխարի բոլոր անկյուններից։ Մենք ուզում ենք ունենալ մրցունակ առաջադեմ ազգ Հայաստանի համար տեղ ապահովելով գլոբալ մակարդակում, հայ-ամերիկյան գիտական քննարկման ասել է վարչապետ Կարապետյանը։ Դավիթը Պրինստոնի համալսարանի ասպիրանտ է, 4 տարի առաջ Հայաստանից հեռացավ միայն ժամանակավոր, ուսման նպատակով։ Սկզբում հետաքրքրվում էր էլեկտրոնային նկարներով, հետո նկարներն ալգորիթմներ դարձան, ուսուցումը մեխանայական։ Այսօր հրավիրվել է հայրենիք մեխանայական գիտելիքներին և գյուտերին նվիրված աշխատաժողովի։ Հայաստանում ինձ մարտիկով զբաղվում են մեխանիկական ուսուցման, կարելի ասել ինձ մագարտական ոչ մանով չի զիջում միջազգային։ Ընդհանրապես խնդիրը արդեն հաջողությունը գրանցելու հարցն է, այսինքն հոդվածներ տպելու ու հետազոտությունները հենց հիմնելու, որ իրենք Հայաստանից են գրել։ Եթե վերջին մի քանի տարին քարանձավում չեք ապրել, ապա պետք է հասկանաք, շուտով ռոբոտներն են իշխելու երկրի վրա։ Կես լուրջ հնչում է ՖԱՍՏ միջազգային աշխատաժողովի բացմանը։ Անցած տարի ապրիլին ՖԱՍՏ-ը ստեղծվեց ու ասաց, հարթակը ձևավորի, որ համախմբվեն գիտությունը, տեխնոլոգիաներն ու կապիտալը։ Գործը սկսեցին $13 միլիոն ներդրումով։ 13 million dollars 13 միլիոնը միայն նախնական ներդրումն է, առաջիկա 5 տարիներին այն պետք է հասնի 250 միլիոնի։ Մինչև զրոները կավելանան, պետք է աշխատել, համոզված է նախագծի համահիմնադիր Նուբար Աֆեյանը։ Երբ 16 տարի առաջ Ռուբեն Վարդանյանն ու գործընկերները մտածեցին, ինչպես Հայաստանում տնտեսությունը զարգացնեն, հասկացան, որ IT-ն է ուղիղ ճանապարհը։ Օրիգինալ մտածողությունը յուրաքանչյուր տեղ հավելյալ արժեք է բերում։ Կոչ եմ անում բոլորին մտածողությունը չփակել խելամիտ սահմանում, այլ փորձենք անել բաներ, որոնք կարող են խելամիտ չթվալ, որովհետև այսօրվա ոչ խելամիտ թվացողը վաղվա խելամիտն են լինելու։ Մտածել ինքնատիպ, IT-ին ոչ թե պետք է պլանավորել քայլ առ քայլ, այլ ցածկերով, միայն այդպես է հնարավոր առաջ շարժվել։ ՖԱՍՏ միջազգային աշխատաժողովի գլխավոր հյուրը Կարեն Կարապետյանը ներսի ու դրսի ժողովրդին ասում է, մենք ուզում ենք ունենալ մրցունակ առաջադեմ ազգ։ Կարծում եմ ՖԱՍՏ-ը իր գործընկերների հետ միասին կարող է ստանձնել ինտեգրատորի դերը, ապահովելով գիտության և տեխնոլոգիաների աշխարհի լավագույն կենտրոնների կապը մեր մասնագետների հետ։ Նոր աշխարհն անցնում է արդյունաբերական հեղափոխության 4-րդ փուլով։ Վարչապետը համոզված է, կհաջողեն այն երկրները, որոնք կարողանան արագ ադապտացվել նոր իրավիճակին, կլինեն նոր արարություններ ստեղծող և առաջարկող։ Մեզ համար շատ կարևոր է անհրաժեշտ էկոհամակարգի, ինովացիոն կամպուսների ստեղծումը ամբողջ երկրով մեկ, ժամանակակից, տեխնոլոգիական և գիտելիքահեն զարգացում ապահովելու համար։ Վարչապետը մինչև կշտապեր կառավարության շենք հյուրերին հորդորեց աշխատաժողովից հետո չշտապել հեռանալ երկրից, վայելել հյուրընկալ Հայաստանը։ Լիլի Դանելյան, Վաչագան Պետրոսյան, օրակարգ։